Մեքենայի։ Չէ, իրանք շատ ջղայն են նայում, խմելուց ճիշտ չի մարդու նկարելը։ Նո պատկերացնում եք, հիմա ինձ տեսելով դուրս են։ You need to say բարև, պետք է բարձրաձայնեմ։ Էրիսա House Restaurant, գլխավոր հովանավոր։ Լոշն սիրելի հետևորդներ, այսօր իմ հյուրն է Լրագրող, հաղորդավար, հեռուստահաղորդավար, ինչպես նաև սոցիալական մեդիայում բավականին մեծ ճանաչում ունեցող և հայտնի Էմմա Կանտը։ Գիտես չէ՞ քեզ ինչ է սպասվում։ Գուշակում եմ, բայց կարծում եմ արդեն ուշ է։ Եթե հաղթես 60,000 դոլար մրցանակ ունես, սա հյուրասիրություն է Էլիզե House-ի կողմից։ Էլիզե House-ը քեզ սիրով հրավիրում է իրանց մոտ, 20-ից 30% զեղչ ունես, քանի հոգով ուզում եք եկեք։ Գնացինք։ Երբ ենք նայում երկուսին և ասում 10։ Ժամացույցի Ապրես։ Երկնքում այն մի հատ է, քաղաքում երկու հատ, իսկ երկրագնդում ընդհանրապես չկա։ Չէ, երկնքում այն մի հատ է։ Քաղաքում երկու հատ, իսկ երկրագնդում ընդհանրապես չկա։ Ոչինչ, հակասական հարց է, ճիշտ չի կառուցված։ Երկնքում։ Երկինք։ Ա, բառի ուղղությամբ, երկինք, բառի մեջ, որ տառը հասկացա։ Դու պետք է ասես որ տառը։ Ի տառն է։ Ե տառը, Ե տառ։ Հա չկա, ասում ես չկա։ Ե, Ր, Կ, Ի, Ն, Ք, ահա, Ք տառը։ Ապրես, մի հատ եկեք բարձր ծափը արենք, վերջի վերջո ստացվեց։ Երեք արջերը ձմեռային քուն մտան։ Մեկը քնեց դեկտեմբերի 24-ին, երկրորդը դեկտեմբերի 29-ին, իսկ երրորդը հունվարի 2-ին։ Երբ կարթնանա արջերից յուրաքանչյուրը։ Հաշվի առնելով, որ արջերը ձմեռը քուն են մտնում և արթնանում են ամռանը։ Ժողովուրդ հասկացաք չէ։ Արջերը ձմեռը քնում են, հունիսին զարթնում են։ Եվ Ամբողջ ձմեռ քուն են մտնում։ Ես չունեմ իրանց ցանկությունը։ Երբ որ ձմեռը վերջանում է։ Երբ որ ձմեռը վերջանում է, ի՞նչն է գալիս։ Ձմեռը վերջը։ Իրան դու անում ես հնարավորը, որ Բայց տեսա՞ր, որ իմ հարցերը միանշանակ է և պատասխանները հստակ։ Օրինակ դուրս են գալիս փողոց, եթե Էմման կարողանում է երեք գոնե օտար ազգի ներկայացուցիչ սովորացնել մեկ հայերեն ֆրազա, ապա դու կխմես երկու կողմ։ Նայ, այնտեղ բանի տեղ կա, տակոյի տեղ կա, կարող են գնալ այդ տակոյի տեղը և դու փորձես մարդկանց հետ խոսել։ Մեքենայի։ Չէ, իրանք շատ ջղայն են նայում, չեն անի։ Չգիտեմ։ Ավելի լավ է ստեղ փորձեմ։ Մի հոգու երկու կում։ Մի հոգու երկու կում։ Okay։ Մի հոգու համոզի, չգիտեմ, կստացվի թե չէ։ Դե, փորձ։ Ասա ինչով ես զբաղվելու։ Ոյ, նո պատկերացնում եք, հիմա ինձ տեսելով դուրս են։ You need to say բարև and you are say someone hello. Just say բարև. Yes. Thank you so much. Արի, Էմմա ջան, Okay, ստացվեց, դե դա ստացվեց։ ինքը Thank you գալիս so է։ much, guys. Thank you. No, Իմ երկու հանդիպած հոգու համոզել է։ ամենահամառ մարդկանցից մեկն է Էմման։ Մի խոսքով ստացվեց, ստացվեց։ Դրա համար ընդամենը մեկ կում գնացինք։ Բայց խմելուց ճիշտ չի մարդու նկարելը։ Այդ որով ենք խմելուց ճիշտ չի մարդուն նկարելը։ Չէ, ես գիտեմ, որ ուրիշ բան անելուց պետք չի նկարել մարդուն, բայց խմելուց Ֆու! Ես չգիտեմ ինչի համար է սա պատրաստված։ Այ մամա ջան։ Բավականին տհաճ համ ունի, ցավոք սրտի։ Դու պետք է բարձրաձայնեմ։ Էլիսա House Restaurant, գլխավոր հովանավոր։